Սասնա ծրեր զինված խմբի անդամ Պավել Մանուկյանն այսօր դատարանում հայտարարեց, որ Արմեն Բիլյանին սխալ մեղադրանք է առաջադրվել։ Պատահական կրակոցով ձեռքից վիրավորված մարդը, որը հետագայում Արյան Բարակումով մահացավ։ Ես չեմ կարող տանել այն կերտիքը մեր Սասնա ծրերի յուրաքանչյուրս նույնպես։ Այդ պատահական կրակոցի հեղինակը իմ մարտական ընկեր, իմ սիրելի ընկեր Էդվարդ Գրիգորյանն է, որի համար պատժվում է Արմեն Բիլյանը։ Խնդրում եմ, վերականգնեք արդարությունը։ Էդվարդ Գրիգորյանի պաշտպան Երվանդ Վարոսյանը ԱՄԵԿ Plus-ի հետ զրույցում նշեց, որ այն իրականությանը չի համապատասխանում, իսկ նման հայտարարության պատճառների մասին կարող է պարզաբանում տալ միայն Պավել Մանուկյանը։ Մենք ոնց էլ մի տան մարդիկ ենք այս ծնողները, չեն չեյա, հանհայա, վսյո։ 2008 թվականի մարտի 1-ի 10 զոհերի ծնողները ցանկանում են հանդիպել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Զոհերի ծնողները լիահույս են Նիկոլ Փաշինյանի վարչապետության ժամանակ մարտի 1-ի գործը, թեև ոչ մի անգամից, բայց լիարժեք բացահայտվելու է։ Եթե իշխանապողություն չլիներ, ուրեմն դա շարունակվելու էր խաբել ծնողներին։ Իմ քնիչները արդեն փոխվել են, ազգային անվտանգությունը փոխվել է, հատուկ հնչական ծառայությունը փոխվել է, Աղվան Հովսեփյանը փախել է, կարելի ասել։ Մարտի 1-ի գործով հետախուզման մեջ է Պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը։ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն արդեն հայտարարել է, որ բանակն այդ օրերին մայրաքաղաք է բերվել ներքին անվտանգության համար, եւ այդպիսով չի խախտվել սահմանադրությունը։ Խալաթար է Սողոմոնյանը, համար առաջին։ Այդ ժամանակ իմ աչքով եմ տեսել զինվորները մեքենաների մեջ Մելիք Ադամյան փողոցում եւ Տիգրան Մեծ փողոցում։ Օրինաց երկիր կուսակցության փոխնախագահ Մհեր Շահգելդյանի կարծիքով Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության նախագահների օրերս կայացած հանդիպումը նոր էջ բացեց եւ արդյունքում ձևավորվեց համաձայնության մթնոլորտ, որն իր ազդեցությունն է թողնելու բոլոր միջազգային գործընթացների վրա։ Ադրբեջանին եւ Թուրքիային այս հանդիպումը կարծում եմ զրկեց երկու երկրների թվացial կամ իրական հակասությունների վրա խաղալու հնարավորությունից եւ ուրեմն Սպառած Ադրբեջանի կողմից սպառազինությունների մրցավազքը օգտագործելով պատերազմի սպառնալիք ստեղծելու հնարավորությունից։ Ներկայիս իշխանությունը խորթային շրջանը դիտարկում է որպես մեր պատմության անբաժան մաս, այդ ևկայում վերաարժևորելով սովետական անցյալը հետազոտությունը։ Ի տարբերություն մերձ Բալթյան երկրների, Հարևան Վրաստանի, որտեղ այդ շրջանը որպես օկուպացիոն շրջան է համարվում, քաղաքագետ Էդգար Վարդանյանը նշում է։ Հետհեղափոխական իշխող քաղաքական վերնախավի ներկայացուցիչների մեծ մասը որպես դրական երևույթ նշվում է ինդուստրիալիզացիան, գիտության եւ մշակույթի զարգացումը, իսկ որպես բացասական ազդեցություն դա կրավորական, հպատակային, ավտորիտար քաղաքական մշակույթն է։ Օպերային թատրոնի նախկին գլխավոր դիրիժոր Կարեն Դուրգարյանը, ով 3 տարի է ինչ հեռացվել է Օպերային թատրոնի գլխավոր դիրիժորի պաշտոնից եւ այժմ աշխատում է աշխարհի տարբեր թատրոններում, նշում է, թե ինչն է պակասում մեր թատրոնին։ Ըստ նրա, թատրոնը պետք է մի քանի տարվա կտրվածքով արդեն իսկ պատրաստի ծրագրեր ունենա, որոնք թույլ կտան ամեն օր բեմադրել ներկայացումներ, ինչպես ամբողջ աշխարհում է, իսկ հանդիսատեսը ըստ դիրիժորի վստահորեն կա։ Հայաստանում բաց է մենեջմենտի եւ թատրոնի տնորեն ինստիտուտ հասկացողությունը իմ պատկերացումով, որովհետեւ եթե արտասահմանում թատրոնի տնորեն նշանակվում է մարդ, որը գիտակ է եւ գիտակ է ընդհանրապես արվեստից եւ հատուկ դպրոց է ավարտել, այստեղ կարող ենք ծանոթի միջոցով նշանակում ունենալ որևէ մի պաշտոնի, որևէ մի թատրոնի տնորեն, որը ուղղակի տեղյակ չէ ընդհանրապես թատրոնի։ Մինաս Ավետիսյանի որմնանկարները վտանգի տակ են, ասում է Մինաս Ավետիսյան հիմնադրամի խորհրդի նախագահ Արման Ավետիսյանը։ Չկա ֆինանսավորում եւ արդեն 1 ամսից ավել է հիմնադրամը սպասում է մշակույթի նախարարության պատասխանին։ Ես առաջարկում եմ, որ մենք պետականորեն մի հատ լուրջ ողջություն ցույց տանք մեր պատկան մարմինները եւ որմնանկարները ամբողջությամբ հավաքվեն մեկտեղ։ Եվ ես անվանում եմ, պետք է մեր նոր շինություն կառուցվի, որը պետք է կոչվի Մոնումենտալ արվեստի թանգարան։
Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազայի հրամանատարական կազմը հանդիպել է Շիրակի մարզպետի հետ եւ բացատրել 3 փանի գյուղում տեղի ունեցած միջադեպը։ Мы проводим разбирательство, извинения губернатору официальные я принёс. Все остальное, как будет закончено разбирательство, мы вас отвезти. Հունիսի 17-ին Շիրակի մարզի Փանիկ գյուղի տարածքում ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայողները զորավարժություններ են անցկացրել կրակելով տարբեր զինատեսակներից։ Փանիկի գյուղապետ Վարդան Մակեյանը վստահեցնում է, զորավարժություն իրականացնելու համար ռազմաբազայի ղեկավարությունից պաշտոնական գրություն չի ստացել։ Ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանը կարծում է, որ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն ավելի լեգիտիմ քաղաքապետ էր, քան Վանաձորի ներկայիս քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Ըստ Մարուկյանի, Մամիկոն Ասլանյանի հրաժարականի պահանջը նոր չէ եւ հեղափոխության հետ կապ չունի, քանի որ քաղաքապետը մանդատագողությամբ է իր պաշտոնը ստացել։ Մամիկոնն էլ ասում է, բայց ես մարդիկ ինչ կապ ունեն հեղափոխության հետ, որ ինձ այն հրաժարականում, չէ՞ որ ես դուրս եկա եւ ռուպերով խոսացի ժողովրդի հետ, այսինքն ինքն էլ է մտածում, էլի որ ինքն էլ է դուխով, թե դուխով մայկայա հակել, թե կեպկայա դրել, չգիտեմ ինչ արել, թե մտածում է կարող է կծնել Թավշյա հեղափոխությանը։ Հեղափոխությունը հասնի Վանաձոր, չհասնի Վանաձոր, Մամիկոն Աստանյան անուն ազգանունով քաղաքապետ Վանաձորը չի կարող ունենալ, որովհետև այդ մարդը չի ընտրվել։ Դեպետ կետում հնարավոր է զարգացնել ձկնարդյունաբերությունը, Ալավերցի սևակը գրեթե ամեն օր համոզվում է դրանում։ Այստեղ կարելի է տարբեր տեսակի ձկնատեսակների մանրաձուկ աճեցնել, ինչպես նաև առափնյա հատվածներում, որտեղ հնարավոր է ջրային ավազաններ, այսպես ասած բասեյններ ստեղծել, այնտեղ ձկնարդյունաբերությամբ զբաղվել։ Սևակը, որը նաև Փրկենք դեպետը նախաձեռնության անդամ է, կարծում է, որ հեքի կառուցումը խնդիրներ կստեղծի։ Ալավերդին եւ շրջակա մի շարք այլ քաղաքներ, Աղթալան, ինչպես նաև Թումանյանը, որոնք ունեն տուրիզմի զարգացման մեծ հնարավորություններ, մեծ պոտենցիալ, կգործնեն իրենց գրավչությունը տուրիստների եւ այլ քաղաքացիների համար։